Նախկին ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանի դուստրը, երգչուհի Անգելինա Գասպարյանը, օրերս նշել է 20-ամյակը։ Անգելինան նշել է ծնունդն արաբական ոճով, նա նաև պարուհի էր հրավիրել ծննդյան խնջույքին։ Ներկայացնում ենք տեսանյութ, որում երևում է, թե ինչպես են Անգելինան և պարուհին միասին պարում։ Հավելենք, որ Անգելինան բավականին ակտիվ է Instagram-յան հարթակում։ Նա ամեն անգամ նշում է, որ պատրաստվում է փակ էջ ունենալ և այդպես շփվում է հետևորդների հետ, որպեսզի հեռու մնա լրագրողների աչքից։ Բացի այդ, նա հաճախ է հարց պատասխանների միջոցով շփվում հետևորդների հետ։ Նրան վերջերս հարցրել էին. Կան մարդիկ, ում երբեք չեք ների կամ ումից շատ նեղացած եք, Անգելինան հարցին հետևյալ կերպ էր պատասխանել. Ես չարություն չեմ պահում երբեք, ովքեր էլ որ վատություն են արել կամ նեղացրել են։ Միշտ ստանում են ավելի վատ պատասխան կյանքի կողմից։ Ես բան չեմ անում, ասել էր աղջիկը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։